Բարի երեկո, ձեզ հետ Սուրանկյունն է, որի նպատակը մեր իրականության Սուրանկյունները բացահայտելն է։ Մեր ճանապարհը տանում է դեպի նպատակ, և կարևոր չէ, թե որքան երկար է այդ ճանապարհը, քանի որ առանց նպատակի չկա գործունեություն։ Մինչ կանցնեմ թողարկման թեմաներին, նշեմ, որ հարյուրավոր հեռախոսազանգեր ենք ստանում կապված թողարկման ընթացքում հեռարձակվող գովազդի հետ։ Համոմիտ ենք, կարելի է գովազդը հեռարձակել թողարկումից առաջ կամ հետո։ Սակայն, քանի որ օրենսդրությամբ ամրագրված է, որ մեկ ժամում եթեր կարող է հեռարձակվել առավելագույնը 14 րոպե գովազդ, իսկ ինչպես նկատել եք, Սուրանկյան տևողությունը ավելացել է, գերազանցելով մեկ ժամը, ապա տեսանյութերի միջակայքում գովազդից խուսափել չի կարելի։ Գովազդի արդյունքում են գոյանում ֆինանսական մուտքերը, և հնարավորություն ընձեռվում ամեն կիրակի ժամը 22-ին ձեզ բարի երեկո ասել։ Այդ պատճառով առաջարկում եմ զինվել համբերությամբ և հիշել, որ մենք աշխատում ենք ձեզ համար։ Այսօրվանից թողարկումը կընդմիջենք երկու անգամ ու բնականաբար կարճ ժամանակով։ Կարծում եմ, դա մի կողմից հնարավորություն կտա ընդմիջման ընթացքում քննարկել հեռարձակված տեսանյութերը, մյուս կողմից շատ չձանձրանալ։ Շնորհակալություն, որ մեզ դիտում եք։ Վերջին մեկ ամսում Երևան-Սևան ռազմավարական նշանակության մայրուղով երթևեկած վարորդներն ու ուղևորները կհաստատեն, որ այն վերածվել է իսկական ավերուղու։ Ավելի ճիշտ, տպավորությունն այնպիսին է, կարծես այդ տեղով թշնամի անցել, ընդ որում տանկերով։ 21-րդ դարում նման մայրուղի ունենալը մեզ հարիր չէ, եթե չօգտագործեմ խայտառակություն որակումը։ Տևական ժամանակ այս ճանապարհով երթևեկողներից ազանգեր ենք ստանում։ Զայրացած պատմում են, թե մոտ 30 կիլոմետրանոց հատվածում այնպիսի փոսեր են գոյացել, որ հարյուրավոր մեքենատերեր դիմում են արեստավորներին փոսերի հետևանքով առաջացած վնասները վերացնելու համար։ Համոզվելու համար մեր նկարանող խումբը երթևեկել է նշված հատվածով և սարսափել։ Տրանսպորտի և կապի նախարարության որոշ պաշտոնյաների պարզաբանմամբ փոսերի գոյացման պատճառը աղն է, որը ցանվել է սառած ճանապարհը երթևեկելի դարձնելու համար։ Չգիտեմ, գոյացնում է այս պարզաբանումը մեքենատերերին, սակայն արդեն մեկ ամիս լուրջ տեղումներ չեն եղել, ուստի կարելի էր ասֆալտապատման գոնե նախապատրաստական աշխատանքներ իրականացնել, մինչդեռ անգամ դրա նշույլը չէր երևում։ Սրանից զատ Երևան-Սևան մայրուղին ունի միջպետական նշանակություն, և կարծում եմ, որ կարելի էր գոնե մտքի ծայրով անցկացնել, թե ինչ կարծիք կարող են կազմել մեր մասին արտասահմանցիները։ Շուշանիկ Միրզոյանի մայրուղի թե ավերուղի տեսանյութը։ Ձախը ընտրես, մանր փոսերի շարանով պետք է անցնես, մեջտեղի ճանապարհ ընտրես, խոշոր և խորը փոսերով պիտի անցնես, աջ կողմ ընտրես, չգիտես ուր պիտի հասնես։ Վերափոխելով հեքիաթային այս հայտնի իրավիճակը, այսպես կարելի է բնութագրել Հայաստանի հանրապետական ու միջպետական ճանապարհների վիճակը, ու միայն մեքենայի տիրոջ ֆինանսներից ու վարորդական կարողություններից է կախված, թե վարորդը ինչպիսի ընտրություն պետք է կատարի։ Միջպետական նշանակության Սևան Հրազդան ճանապարհի ավելի քան 20 կիլոմետրանոց այս հատվածը կարելի է հաղթահարել միայն ճամփեզրով։ Վարորդները պնդում են, որ այսպիսի վիճակ չէ միայն ամռանը, հոսերը նորոգելուց հետո։ Հիմնականում ի՞նչն է փչանում։ Հիմնականում հատավոյի մասը, շարավոներն, ամորզատորներն, ռադատտենա, մի շարավը փոխել է, բրետ նստում 10,000, ամիսը մեկ փոխում։ Այդ էլ ճանապարհներից։ Ստեղի քամթածը փոսերը խփում են, այդ ռեզինը կամոս-կամոս կդնում։ Եվ ինչ արժե սա նորոգելը։ 20,000 է սա։ Այս նորոգելուց հետո սա օրենքով ինչքան պետք է դառնա։ Նորոգավել մի ճամփեն էլ լավ։ 5 դար։ Ճամփեն կա։ Իսկ եթե ճամփեն կա։ Դիտի, քեզ կարասես։ Կարելի է փոխում ենք, եթե մա միացնում ենք դա։ Հույս չունեն, թե երբևէ ճանապարհ հատվածը կհիմնանորոգվի։ Մեծ չեն նաև Հրազդան Սևանը սպասարկող ճանշինի տնօրենի ակնկալիքները։ Ամենավատը մի հատված հոսայինով էտի չի լինի, որ արդեն բան արդեն հնացած արդում, ասենք իս կամա չէ, փուս է, հեմի ես մարլատոք ու մերխատ ստեղ խատում ես, որ կնդրես, ես կողքից մեկ ա թուլանում արդեն, հետ եմ կարող տարի ականում, ես փոսային, աղար փոսային, ես կյասիպ երկիրներն են անում։ Դուք շատ բան չեք տեսել։ Հրազդան Սևան հատված իսկապես վատ է, բայց ամենավատը չի։ Սիսիան Գորիսում ունենք շատ բարդ վիճակներում, Մարտունի Վարդենիսում, Հրազդանում մենք հիմա մի ծրագիր ենք կազմել 39-րդ կիլոմետրից հետո 1.5 կիլոմետր, այն որ դուք ասում եք ամենավատ վիճակը, փորձենք այնտեղ 4 սանտիմետր խորությամբ ֆրեզով հանել այդ բոլորը և 4 սանտիմետր հաստությամբ նոր ասֆալտի շերտ դնել։ Գնացեք կամուրջ տակողնային, ասֆալտը տեղող է, կամ գնացեք համարից մի ինչ է թունել, նաև դեսեք միջակ։ Գարանը փոսերը շատանում են երկու պատճառով, ասֆալտը մաշվում է, իսկ աղը էլ ավելի է քայքայում այն։ Որ չեն գցում, ասում են, ինչի չեն գցում, գցում են, շատ աղն է քայքայում։ Աղը մարդուն գցում է քայքայում։ Մենք ինչ կարող ենք անենք, եթե ոչ աղ։
Arăt jurnal, desfăcui ancum, ajuri în sarcină, pentru că sovieti făcut angeli cisterne rupelme, et sarcină, vat et jurne în dana. Cami a asa inte, bănuire şapartuma. Աղաջուր մի առավելություն ունի, որ նա այսպես ամբողջ մակերեսով շատ ավելի հավասարաչափ է փռվում և այդ իր քայքայող ազդեցությունը տեղային լոկալ չի ստացվում, երբ որ բանվորը այդ վերցնում շպրտում է աղը, նա ստացվում է այսպես լեզվակներ են ստացվում, և որտեղ այդ լեզվակն է, հենց այդ մասում ավելի արագ է քայքայում։ Այսօր էլ է հնարավոր սառույցի դեմ պայքարել աղաջուրով, բայց ճանշինները պատրաստ չեն դրան։ Պետք է ունենանք մեխանիզմներ, որոնք ավազի խառնուրդը հավասարաչափ փռում են, կամ դրանցից պետք է ունենանք, կամ պետք է ունենանք ջրցան մեքենաների տիպի։ Բնական է, որ շահագործող կազմակերպությունները հիմա այնքան ֆինանսական միջոցներ չունեն, որ այդ մեխանիզմները գնեն։ Մենք պայմանագրենք, ապա ասենք 5 տարով, հիմի որ թողեն, չէ՞, 90% ճանշիների է սպասարկում իսպանից գրաժարվի։ Դեմբերին մեր կազմակերպությանը տվել է 4 միլիոն փող։ 4 միլիոն փողը աննա 10 տոնա սալյարկը։ Դա ինտերնետ նյութարն է, սպահորն է, սավազարն է։ Մե դեկտեմբերին 10 միլիոն վարկ եմ վերցրել, ես գիտեմ, որ ձմեռը չեմ կարա։ Ճանապարհների սառցապատման դեմ պայքարը բարդ գործ է, քիմիկատների օգտագործման փորձերը չեն արդարացնում։ Եվրոպայում խնդրին նախագծային լուծումներ են տալիս։ Մոսկվայի օրինակը բերեց նրան, որ վթարների թիվը այդ նյութի պատճառով կտրուկ ավելացավ և ստիպված եղան այդ հատվածում լրիվ նորից շլակ լցնել Հոլանդիայում։ Ճանապարհները այնպես են կառուցում, որ նույնիսկ ամենահորդարատ անձրևի դեպքում ճանապարհի մակերևույթի վրա ջրի թաղան չի առաջանում։ Ոչ միայն թե լայնական թեքության արդյունքում, այլև ինքը այնպիսի ծակոտիկություն ունի, որ ջուրը անմիջապես ֆիլտրվում է իջնում հիմք և հիմքից հեռանում։ Ճամփա չկա, ճամփեքը շատ վատ են էդ։ Ֆինանսապես սուղ մեր երկրում ճիշտ կլիներ կառուցել շահագործման ավելի քիչ ծախսեր պահանջող բետոնային ճանապարհներ։ Ցեմենտ, ինչքան ասես ունենք, մասնագետներ էլ կլինեն վերապատրաստումից հետո, բայց արի ուտես, որ սարքավորումների ու տեխնիկայի փող միևնույնն է, էլի չեն կունենալու։ Շուշանիկ Միրզոյան, Հովանես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանգյուն։ Երկար էինք մտածում, ինչպես ներկայացնել արտարժույթի շուկայում արձանագրվող կտրուկ տատանումներն ու մի շարք ապրանքատեսակների գնաճը։ Թեման հասունացել էր վաղուց ու ոչ միայն այն պատճառով, որ դրա վերաբերյալ տևական ժամանակ շատ ազանգեր էինք ստանում, փորձում ենք նաև հասկանալ, թե ինչ կարող է ակնկալել բնակչությունը։ Ու երբ մարտի 27-ին ֆոնդային բորսայում դոլարը արձանագրեց 2006-ից ի վեր արժևորման նոր ռեկորդ 1 դոլարի դիմաց 419 դրամ, հասկացանք, որ պետք է անդրադառնալ։ Դրամի կտրուկ արժեզրկման պատճառների վերաբերյալ Կենտրոնական բանկի ու նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի տեսակետները տրամագծորեն տարբեր են։ Կենտրոնական բանկը պնդում է, որ դոլարի արժևորումը սեզոնային բնույթ է կրում, իսկ Բագրատյանը նշում, որ արհեստական։ Նրա կարծիքով, եթե պաշտոնական վիճակագրությունը փաստում է, որ արտահաման ծավալները հունվար-փետրվարին աճել են 30%, տնտեսական աճը կազմել է 8%, ավելացել են դրսից մեր հայրենակիցների ուղարկած տրանսֆերտները, ապա միանշանակ է, որ դրամ պետք է արժևորվեր, այլ ոչ հակառակը։ Քիչ անց ականատես կլինեք հերակա ուշագրավ բանավեճի, թեպետ բանավեճի ասած նայնքան էլ տեղին չէ, քանի որ Կենտրոնական բանկը գրավոր է պատասխանել մեր հարցերին։ Այդուհանդերձ, երկու խոսքով անդրադառնամ նաև որոշ ապրանքատեսակների թանկացմանը։ Բնական է, որ վերջին ժամանակահատվածում փոխարժեքի տատանումը հանգեցնելու էր գնաճի ու հատկապես ներկրվող ապրանքների մասով։ Իսկ ինչպես տեղյակ եք, ներկրողները նույնպես տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի մանրադիտակիտակ են, և հանձնաժողովից հայտնեցին, որ գնաճ նկատվել է հատկապես ձավարեղենի, կարաքի, ձեթի, ներկրվող հումքից պատրաստված երշիկեղենի և սուրճի որոշ տեսակների շուկաներում, ու այդ առնչությամբ արդեն սկսվել են ստուգումներ և ուսումնասիրություններ։ Մի խոսքով, ինչպես երևում է, որոշ ճարպիկներ շահունակում են պղտոր ջրում ձուկվորսալ և օգուտ քաղել։ Նելի Արությունյանի կանաչի հաղթարշավը շահունակվում է տեսանյութը։ Ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հայաստանյա կազմակերպության աշխատակից աշխատավարձ բնականաբար ստանում եմ դրամով։ Ակամայից ես ամեն առավոտ տեղեկանում եմ տարադրամի փոխարժեքի փոփոխությունների, քանի որ գիտեմ, որ դա ուղղակիորեն անդրադառնալու է իմ գնող ունասության վրա, որովհետեւ մեր երկրում որպես կանոն դոլարի արժեքը հանգեցնում է գնաճ։
Դրաման մեր մոտ արժի զրկվել է 2.19%-ով։ Վերջին ամսում 1 դոլարի դիմաց 420-22 դրամի հասած փոխարժեքը ֆոնդային բորսայի տվյալներով ռեկորդային է 6.5 տարվա ընթացքում։ Վերջին անգամ դոլարի նման արժևորում դիտվել է 2006-ի հունիսին։ Դրամի արժե զրկումը մասնագետները պատճառաբանում են եւ արտաքին եւ ներքին գործոններով։ Եվրոպական ճգնաժամը, բարդկային ճգնաժամը, հա, այդ անհանգստությունները հենց կարևորագույն պատճառը հանդիսացան այն բանին, որ ամերիկյան արժույթը բոլոր ազգային արժույթների նկատմամբ արժևորվեց։ Ինչը որ վերաբերում է ներքին ֆակտորներին, արտաժույթի առաջարկը մեր շուկայում մարտ ամսին բավականին ցածր է եղել։ Ինչը պայմանավորված է հավանաբար ըստ մեզ մարտ ամսին ավելի տրանսֆերտային վճարների ավելի փոքր աճի տեմպերով։ Սակայն իրավիճակը հետաքրքիր նրբերանգներ ունի, որոնք ավելի վառ է դարձնում պաշտոնական վիճակագրությունը։ Ըստ այդմ, այս տարվա առաջին 2 ամսում տնտեսական ակտիվության ցուցանիշը 8%-ով աճել է։ Նույն ժամանակահատվածում 30%-ով աճել է արտահանման ծավալը։ Ավելացել են նաև արտասահմանից ուղարկվող մասնավոր տրանսֆերտները, իսկ այս գործոնները որպես կանոն նպաստում են ազգային արժույթի ոչ թե արժեզրկմանը, այլ արժևորմանը։ Դրամի արժեզրկումը ընդ որում շարունակական տնտեսագետ ազգային ժողովի պատգամավոր Հրանտ Բագրատյանը կանխատեսել է դեռևս 4 ամիս առաջ։ Պատճառն ըստ նրա շատ պարզ է եւ առկա է անկախ սեզոնից եւ իրադարձություններից։ Միանշանակ դա հիմնավորված է վճարման հաշվեքսերի բացասական մնացորդով։ Մենք ավելի շատ ներմուծում ենք, քան թե արտահանում ենք։ Այս տարի ներմուծումների արժունեք մի քանի տոկոս։ Տրամաբանությունը շատ պարզ է, որքան շատանում է ներմուծման ծավալը, այնքան մեծանում է նաև դոլարի պահանջարկը, որն էլ որպես պահանջված ապրանք թանկանում է։ Կենտրոնական բանկի գնահատական, ով դրամի արժեզրկումը զուտ սեզոնային է, փոխարժեքի նման վարկագից արձանագրվել է նաև նախորդ տարիների նույն ժամանակահատվածում։ Պարզաբանում են գլխավոր դրամատանը ի պատասխան մեր հարցերի։ Մինչդեռ այս գծապատկերում պարզ երևում է, որ 2012-ի փետրվար-մարտին դրամը արժևորվել է։ Նույն միտումը արձանագրվել է նաև 2011-ի հիշյալ ժամանակահատվածում։ Սեզոնի հետ դա կապ չունի։ Այս տարվա 3 ամսում դրամի փոխարժեքի կտրուկ տատանումը զսպելու նպատակով կենտրոնական բանկը վաճառել է 44.8 միլիոն ԱՄՆ դոլար։ Քանի որ փոխարժեքի կտրուկ տատանումները դրամավարկային քաղաքականության ճարտարապետների համար անցանկալի են մշտապես։ Եթե ասենք այս միջամտությունները չլինեն, ապա դժվար է ասել, թե ինչպիսի ուրեմն աճ կարող է տեղի ունենալ։ Պետք է արդեն սահմանել որոշակի միջակայք այս հնարավոր տատանման, նախատեսել սահուն արժեզրկում դրամի, դա անխուսափելի է, եւ սկսել հանրապետություն եկող տրանսֆերտների մասնակի ստերիլիզացիա։ Բագրատյանի համոզմամբ դրամի արժեզրկումն այնքան էլ սարսափելի չէ, որքան պատկերացնում ենք, իսկ արհեստական զսպումը տնտեսությանը ավելի շատ վնասում է։ Կարծում եմ, որ պետք չէր թույլ տալ, որ դրամը արժևորվի։ Ինչու արհեստականներն արժևորեցին դրամը 595-ից կուրսը դարձնելով 300։ Մեզ մոտ դա 2003-2007 թվականին արվել է։ Արվել է մեծ սխալ։ Այդ արժևորման հետևակով մեր մոտ խանութներում վաճառվող պարենոմթերքը դոլարային գներով գերազանցեց միջազգային գները։ Պաշտոնական տվյալներով 2 անգամ գին է բարձրացել դրամով։ Դժվար գտնվի մեկ, ով անցած առնվազն 2 ամսում գնումներ կատարելիս նկատած չլինի ժամ առ ժամ թանկացումները։ Գներն այնքան արագ են արձագանքում տարադրամի փոխարժեքի ամենաչնչին տատանմանը, եւ սա այնքան դոգմատիկ է դարձել, որ դրա հիմնավորվածությունը ոչ մի հարց ու կասկած գնորդների շրջանում չի առաջացնում։ Այսօր նույնիսկ հատուկ հաշվարկ չի պահանջվի համոզվելու համար, որ թե օրական, թե ամսական կտրվածքով մեկ միջին ընտանիքի սպառած պարենամթերքի ընդհանուր գումարը զգալի ավելացել է։ Էլաստիկության բետա գործակիցը համարյատը մոտավորապես 85% է։ Կուրսը փոխվում է, մեր մոտ գինն աճում է, որտեղ մոնոպոլիզացված է շուկան։ Շարքումներ կան, որ դրամի այսպիսի դեվալվացիան կարող է հանգեցնել նրան, որ գները սկսեն աճել եւ այլն։ Եվ որոշակի ինչ-որ միգուցե արդեն քայլեր էլ տեղի ունեցել։ Բայց մենք կարծում ենք, որ դա այնքան էլ հիմնավոր չէ։ Ինչն այլի քանգացել, որ Մասկովսկի ներմուծած կարամել, շոկոլադ եղենակ, Չինյան, 100-100 դրամ էս Շուշա կոնֆետները, 100 դրամ չրերը, տենասները կամած-կամած քաղցրել։ Քաղցրեղ են, հա, մենակ թանգացել, թե ամենչն էլ։ Պետք է պատկանել այդ դեպքում առաջերտին մենաշնորներ դեմ, կուրս էստեղ կապ չունի։ Գների մակարդակը ավելի մեծապես, շատ ավելի շատ կախված է ոչ թե փոխանակարժեքից կուրսից, այլ կախված է մրցակցության աստիճանից։ Պետք է մրցակցությունն ավելացնել։ Միքայել Վերդյանի դիտարկմամբ վերջին 3 տարում ամբողջ աշխարհում նկատվում է առաջնային սպառման ապրանքների գնանկում, քանի որ բոլոր առաջատար տնտեսությունների աճի տեմպը դանդաղել է։ Նույն մարտ ամսին բենզինի գները նվազել են 5-5.5%։ Շաքարավազի գները մարտ ամսի մարտ ամսվա ընթացքում նվազել են 3.5-4%։
Ցորենի գները նվազել են մարտ ամսին, նույն նվազել են 2.65%-ով։ Հիմա այստեղից ակնհայտ է, որ բոլոր հավասար պայմանները, եթե պահպանվել են, նախորդում եղած պայմանները պահպանվել են, ապա 2.19% արժեզրկումը դրա մի չի կարող բերել որոշակի փոփոխության։ Ոչ ոք նրանից չի արցում, չէ՞, բա ինքը էս համաշխարհային գներ են իջել։ Մինչև 30% ցորենի գինը իջնում։ Տեսլիկ մի անգամ հացի գինը մի դրամով պակասի։ Իդեպ դոլարի արժևորումից լուրջ կորուստներ են կրում հատկապես այն քաղաքացիները, ովքեր ստիպված են մարել դոլարային վարկեր։ Իսկ եթե վարկը երկարաժամկետ է, ասենք հիպոտեկային, փոխարժեքի ներկամիտումներն էլ պահպանվում են, վարկառուի համար այն կարող է իսկական պատիժ դառնալ։ Իսկ ինչու են հայաստանյան բանկերը սովորաբար խիստ դժկամությամբ տրամադրում դրամային վարկեր, առանձին ուսումնասիրության արժանի հարց է։ Ինչևէ, քանի դեռ դրամի արժեզրկման ներկա տեմպի պատճառները միանշանակ չեն, դժվար է նաև կանխատեսել, թե ինչ դրսևորումներ կունենա արտարժույթի փոխարժեքը առաջիկայում։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրանկյուն։ Անցաչափած ուշագրավ ու աննախադեպ հաղորդագրություն տարածեց հատուկ քնչական ծառայությունը։ Ըստ այդմ, մաքսանենգության մեղադրանքով ձերբակալվել են Պետեկամուտների կոմիտեի Զվարթնոց մաքսատան ուղևորների մաքսային հսկողության բաժնի պետ Արսեն Փափազյանը և Երևանի բնակիչ Աշոտ Գասպարյանը։ Մասնավորապես նախաքննության տվյալներով Արաբական Միացյալ Էմիրություններում ձերբերված մոտ 2700 կարատ ադամանդները նախնական համաձայնությամբ Արսեն Փափազյանի պաշտոնական դիրքի օգտագործմամբ Հայաստանի մաքսային սահմանով մարտի 1-ին տեղափոխվել է մեր հանրապետություն մաքսային հսկողությունից թաքցնելու և չհայտարարագրվելու միջոցով։ Ու որպեսի պարզ լինի, թե ինչ գումարի մասին է խոսքը, նշեմ, որ միջազգային շուկայում 1 կարատ ադամանդի միջին արժեքը սկսում է $3,500, այսինքն կոպիտ հաշվարկներով արգրաված ադամանդի արժեքը առնվազն $10 միլիոն է։ Մեկնաբանությունները կարծում եմ ավելորդ են։ Խեղված ճակատագրեր, երբ մտահաղացանք այս էջը, չէինք պատկերացնում, թե հասարակական ինչ մեծ արձագանք կգտնի։ Սուրանկյուն ստացված հեռախոսազանգերի կարելի ասել 30%-ը վերաբերում է խեղված ճակատագրերով հերոսներին։ Մարդիկ կարեկցում և օգնություն են առաջարկում։ Կարելի ասել, էջը դարձել է հասարակության գտասերտության չափ մանցոցիչ, յուրօրինակ ինդիկատոր։ Իսկ նշանակում է, որ ամեն ինչ կորած չէ։ Այս անգամ անդրադառնալու են Գավառի մանկատան սան 17-ամյա Մարլենա Մանուկյանի պատմությանը, որը հորը չի տեսել, իսկ մայրը հոգեկան ծանր խնդիրների պատճառով 2006 թվականին հայտնվել է հոգեբուժարանում։ Մարլենայի մայրը նրա ժամանակին ջրաներկու վրձին է նվիրել և խնդրել նկարել։ Աղջիկն էլ նկարում է և այդ կերպ թեթևացնում մատաղ կյանքի դառը օրերը։ Նկարների մեծ մասը, սակայն, անվերնագիր է, ոչ մեկին գրեթե չի նվիրում, քանի որ դրանցում իր կյանքի պատմությունն է։ Մարլենան ասել է, թե մանկուց մի բան է աչքի լույս պես պահել։ Դա մորմակագրությամբ գիրքն է, որը սկզբում հուսահատությունից պատրել է, բայց հետո վերականգնել, հասկացել է մակագրված տողերի արժեքը։ Ու երբ իմացա, որ աղջիկն ափսոսում է կորցված մանկության համար, չգիտի, թե ինչ է մանկական ժպիտը, փշաքաղվեցի։ Իրոք փշաքաղվելու պատմություն է, կարծում եմ, դուք էլ կազդվեք փխրուն, միաժամանակ մեծ կամք ունեցող աղջիկա պատմությունից։ Իդեպ, մանկատան տնօրենը զարմացել է, որ Մարլենան խոսել է ու ներկայացրել իր պատմությունը։ Այժմ Տաթև Մեսրոպյանի «Ներել աններելին» տեսանյութը։ Գավառի մանկատանը ծանոթացանք Մարլենա Մանուկյանի հետ, որը 17 տարեկանում հասցրել է, ինչպես ասում են, ճաշակել կյանքի դառնությունը։ Նա միայնակ է, որը չի էլ տեսել, ապրել է մոր հետ։ Վերջինը սոցիալական նկատառումներով վաճառել է բնակարանը, սակայն գումարով, որպես կացարան, կարողացել է ընդամենը ավտոտնակ գնել։ Հոգեկան, սոցիալական ծանր վիճակի պատճառով 2006 թվականին մայրը հեռացել է տնից, իսկ դուստրը հայտնվել մանկատանը։ Ես սպասում էի, ու մենակ ես չէի կարող մնալ գարաժում։ Դրա համար մեր կողքի շենքում բարեկամներից մեկն էր մնում։ Ես գնացի իր մոտ, ունվարի 31-ին իրանք պետք է գնային Մոսկվա, իսկ ես մենակ էի մնում, այլ ոչ ոք չունեի, դրա համար իրանք ինձ տարան Հոֆի կենտրոն։ Ես չէի ուզում, որ ինձ բերեին Քավառի մանկատուն։ Հետո մի ամիս մնալուց հետո էլ չուզեցի, որ տեղափոխեմ, որտեղ արդեն սովորել էի այստեղ պայմաններին, արդեն ընկերներ ունեի։ Երկար ժամանակ մոր մասին տեղեկություն չի ունեցել։ Տարիներ անց մոր համադասարանցիները փնտրել են նրան, սակայն գտել են դստերը։ Մայրը հայտնվել է 2012 թվականին, հոգեպես ավելի ընկճված։ Անցած տարի դեկտեմբերին մամային գտա, ուսն ասեց, հիմա ես մամայի հետ մի քիչ դժվար է, չես կարա հոգեկանը այդ վիճակով մարդկանց հետ կապը, շատ պահերա լինում, որ դու էլ հոգեկան վիճակես, ոնց որ շեղվես։ Իսկ մամայի մոտ օրը այցելում եմ, այցով, իր մոտ չեմ կարողանում մնամ դեռ։ Մեր հերոսուհին ընդամենը 3 ընկեր ունի։ Ընկերությունն իր համար վեհ գաղափար է։ Աղջկա աշխատանքներից մեկը ընկերական դավաճանությունից է ծնվել։
Փորձել եմ շատերի հետ ընկերություն անել, բայց բա հայղը, որ հասել ես մի գծի ու հասկացել ես, որ չէ, այդ մարդը ինչ ինչ, որ իրան ներկայացնում է, ու երևի թե այդ գաղափարով էլ ես նկարն է ծնվել, որովհետև մարդկանց հետ երբ որ շփվում ես, դու քո աչքերով ես նայում մարդուն, իսկ եթե որ մի փոքր ուրիշ աչքերով ես սկսում նայել, արդեն դիմակը իսկական իրա տեսնում ես, երբ որ սկսես սիրել քեզ ինչպեսին որ կաս առանց դիմակների, ինձ թվում է ավելի շատ կգնահատվես։ Ես էլ երբեմն փորձում եմ տեսնել նրա աչքերով ու երբեմն ինձ մի քիչ վատ եմ զգում, որովհետև զգում եմ, որ դա միայն նրան է տրված։ Ոնց որ մոխրացած լինի, բայց մոխին էլ երբեմն տականում է և իր հետքը միշտ էլ թողնում է մարդու կյանքում։ Լավատեսության հարցում Մարլենային ուժ է տալիս կողքին կանգնած փոքրաթիվ մարդկանց նվիրվածությունը։ Երբ որ մեջ եմ պահում, ես նաև չէ, որ թույնա դառնում է դի կամ ինքս ինձ ուտում է, ես կարողանում եմ տարբեր տեսակետներից դիտարկեմ այդ հարցը ու ցանկանում եմ ուղղել ու չեմ ամենչում ներողություն ասելու, շնորհակալություն ասելու ու ինձ ուժ է տալիս են, որ իմ կողքին հիմա կան բարի մարդիկ, շատ քիչ են նրանք, ամեն անգամ երբ որ իրանք շեշտում են, դե եթե ընդունվես համալսարան, այդ եթե որ իրանք վստահ չեն, այդ ինձ ուժ է տալի, որ պիտի ես ընդունվեմ ու իրանց ապացուցեմ, որ ես այդ եթեն ավելնորդ էր իրանց ասելու։ Մարլենայի դասղեկը համոզված է, որ աղջիկը կարող է հասնել նպատակներին, քանի որ նախանձախնդիր է։ Ինձ թվում է մի հատիկ կա Մարլենայի մեջ, որ չեմ գտնի ուրիշ աշակերտուհիների մեջ։ Կդժվարանամ ասել, ինչ է, բայց դա իրեն է բնորոշ, միայն իրեն։ Խորհրդավորություն ինչ-որ, ինքնատիպություն։ Մարլենայի հետ ծանոթության հենց առաջին րոպեներից համոզվեցինք, որ նրա փոքրիկ մարմնում պայքայելու հսկայական ուժ կա, բայց մեզ զարմացրեց, որ անցյալը դժվարությամբ վերհիշելուց հետո ասաց, թե չի զղջում այդ ճանապարհն անցնելու համար, հաղթել է ինքն իրեն և թուլությանը։ Ես սիրում եմ իմ մանկությունը նրա համար, որովհետև իմ մանկության շնորհիվ ես շատ ուժեղ եմ հիմա։ Մարլենան ափսոսում է միայն կորսված մանկության համար։ Ես 12 տարեկան էի, բայց ես ուրիշ բաների մասին էի մտածում, քան իմ տարիքի շատ երեխաներ, ու ես ափսոսում եմ նրա համար, որ այդ ձև եմ աղա, որ չեմ կարողացել լիարժեք ծիծաղեմ, ուրախանալ։ Ամիսներ անց աղջիկը չափահաս է դառնալու և հեռանալու մանկատնից։ Ես ուզում եմ դատավոր դառնամ, բայց այդ ճանապարհը մի քիչ դժվար է շատ, այն էլ մանկատան երեխայի համար առավել ևս։ Ուզում եմ դառնամ լավ մասնագետ, որ ամեն առավոտ դառնանամ, ոչ թե ասեմ, ախ գնում եմ գործի, այլ ասեմ, ինչ լավ է, որ այսօր աշխատանքային օրը ես պետք է գնամ գործի։ Մասնագիտականից զատ երազում է լիարժեք և համերաշխ ընտանիքի մասին։ Իմ ընտանիքը ընտանիքի հիմքում պետք է ընկած լինի այն գաղափարը, որ պետք է գնահատենք յուրաքանչյուր պահ, որ իրար հետ ենք անցկացնում։ Ի դեպ, Մարլենան մանկուց մի բան է աչքի լույսի պես պահել, դա մոր մակագրությամբ գիրքն է։ Այս գիրքը ես ճանաչում եմ որպես սեղանի գիրք, նվիրում եմ իմ աղջկան և ցանկանում, որ այս գրքի նման նա հասկանա մարդկանց և երբ նկարի կամ ապրի նրանց կողքին, երբեք չընդունի այն հոգին, որը այս գրքում է, և այլ ապրի իր սերնդակիցների նման։ Ես սկզբում չէի հասկանում այս խոսքերի իմաստը, ասում եմ այդպես բան անկապանալի ինչի ասես գրելը, բայց հիմա որ ես վերջերս հասկանում եմ իմաստը գրագրածի, հիմա արդեն կպցրել եմ, ճղել էի սկզբում, բայց հիմա կպցրել եմ։ Աղջիկը մանկատան այն սաներից է, որ փորձում է սրբագրել իր խեղված ճակատագիրը, այստեղ քչերն են կարողանում ծրագրել իրենց ապագան, շատերի ճակատագիրն էլ նորից խեղվում է մանկատնից դուրս գալուց հետո։ Հուսանք, որ Մարլենան իր նպատակասլացությամբ, ապագային ճիշտ նայելու ունակությամբ օրինակ կդառնա շատերի համար։ Տաթև Մեսրոպյան, Զորաբ Քարամյան, Հովանես Չապարյան, Սուրան Կյուն։ Կարճատև ընդմիջումից հետո թողարկման երկրորդ հատվածում դիտեք։ Օդանավակայանում ոչ ոք ոչինչ չէր ասում ու չէին էլ հասկանում, ուղևորները տոմսերը ձեռքերին մնացել էին շվարած։ Եթե բանկրոտ է, ո՞ւ մեր գումարը մեր վերադարձնեն։ Պարզվում է Արմավյան մինչև հոկտեմբերի 26-ը վաճառված տոմսեր ունի։ Մոտավորապես երբ է հետ վերադարձնել։ 10-ից հետո, 11-ից հետո։ 22 միլիոն դոլար ՎՏԲ բանկին, մի քանի միլիոն ՎԵԲ բանկին, 44 միլիոն ռուբլի Վնուկովո օդանավակայանին։ Գնամ ինչ տա, տաքսի շոֆեր աշխատեմ։ Օդաչուներն ու մյուս աշխատակիցներն էլ շտապել էին նախագահի նստավար և նամակ հանձնել երկրի ղեկավարի անունով։ Բայց մեկ տարին
Պաստորեն ամեն ինչը գնում էր դեպի դրավ։ Տանտերը, որը մենակ է ապրում, շվարել էր, երբ մի քանի օր բացակայելուց հետո վերադարձել էր տուն։ Соседка говорила, что она слышала, что хрт-хртоց կա, բան։ Գողերը գտել էին բանալու կրկնօրինակը եւ դուռը բացելով հանգիստ հեռացել։ Կողպեքը ջարդված էր, իսկ պատուհանը կիսաբաց էր։ Կոտրված ապակիները այստեղ էին թափված։ Պարագլուխը բանգլադեշցի Չաղո մականունով Արթուր Բաղդասարյանն էր։ Ով կարող էր իմանալ, որ նշված բնակարանում կան Ռոսկիա զարթեր։ Որոշ ժամանակաց աշխատանքից ազատվեց Մաշտոցի ոստիկանապետը։ Վերջում պետք է ընդհանրապես մի բան աննկատ ցանկել։ Երբ 1998-ին լուծարվեց հայկական ավիաուղիներ ընկերությունը, որը ինչ-որ ժամանակահատվածում հարկատուների ցուցակի վերին հորիզոնականներում էր, շատերը պնդեցին, որ լուծարման հիմքում արհեստական գործընթացներ են։ Ու երբ գործունեություն ծավալեց Արմավյան, մամուլը հեղեղվեց տարատեսակ հոդվածներով, թե հայկական ավիաուղիները լուծարվեց, քանի որ Արմավյանին հատկացվել է մենաշնորային տեղուդիրք։ Հիմա, երբ սնանկի հայտարարվում Արմավյան, կրկին արհեստական գործընթացների մասին է խոսվում։ Սակայն այսօր դրանց չեն կանադառնա ավելոր շահարկումներից խոսափելու համար, եւ հետո ժամանակը ամեն ինչ տեղն է դնում։ Կխոսենք այն իրավիճակի մասին, որը ստեղծվել է սնանկացման հայտարարությունից հետո։ Եվ այսպես, ինչ ունենք։ Ունենք հարյուրավոր ուղևորներ, որոնք պայքարում են գնված տոմսերի գումարները հետ ստանալու համար։ Ունենք ամիսներով աշխատավարժ ստացած դարձյալ հարյուրավոր աշխատակիցներ։ Ունենք շվարացներ, որոնք տարիներ շարունակ օգտվել են Արմավիայի ծառայություններից եւ այժմ չգիտեն, որ ավիաընկերությունը նախընտրեն։ Ունենք մի վիճակ, երբ հայտնի չէ, թե ինչպես է իրականացվելու սնանկացման գործընթացը եւ արդյոք ընկերության աստղաբաշխական պարտքերը չեն ծանրանա պետության, նույնը թե մեր հարկատուների սուսերին։ Այս հարցերի պատասխանները մեկ շաբաթ փնտրել է Հերմինե Բաղդասարյանը, եւ այժմ ներկայացնում եմ նրա «Ճախլող գույների միֆը» պայթեց տեսանյութը։ Օթանավակայանում ոչ ոք ոչինչ չէր ասում ու չէին էլ հասկանում։ Ուղևորները տոմսերը ձեռքերին մնացել էին շվարած։ Արմավյան չվերթներ այլևս չի իրականացնում։ Մնդե կենտրոնում դռները փակել են։ Սպասեք, բայց տեղեկություն չկա, ինչքան սպասես։ Բայց ես հիմա ասեցի մեքենա չունեմ, ոնց գնամ, ասեմ, աբարան որ փոխ տոմսը։ Ես հասա հոկտեմբերին, բա մնացածը։ Պարզվեց ազգային ավիափոխադրողը սնանկության գործընթաց է սկսել եւ ապրիլի 1-ից դադարեցրել է չվերթները։ Լուրնի հարկե խոճապահարեր արել շատերին։ Մի քանի տասնյակ ուղևորներ շտապում էին վերադարձնել նախորոք գնված տոմսերը, բայց ապարդյուն, թե ով է փոխհատուցելու հայտնի չէր։ Զայրացած ուղևորները բողոքում էին եւ բողոքով շարժվեցին կառավարության շենք, հետո մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ։ Եթե բանկրոտ է, թո մեր գումարը մեզ վերադարձնեն, որտեղ մենք այսօր մեզ պետությունը, կառավարությունը Արմավյան մեզ իրավունքները տրորելա։ Միշտ ինով գրդում կասան, որտեղից տոմսն են վերցրել, ասեցին մեզ արգելել են, ցույց տվեց կոմպյուտերով։ Արմավյայի ներկայացությունը մեզ արգելել է գումարը վերադարձնել։ Ասել են թող դիմեն մեզ։ Ես 3 օր չարչարվում եի, չէի կարողանում զանգել իրենց։ Հուս ունենալով, որ կստանանք մեր եւ ուղևորներին հուզող հարցերի պատասխանները, եղանք ընկերության գրասենյակներից մեկում։ Աշխատակիցներից մեկի մեկնաբանմամբ գրասենյակը այդ օրերին ոչ թե փակ է եղել, այլ բացվել է կեսօրից, քանի որ չեն իմացել ինչպես կազմակերպել գործը։ Պարզվում է, Արմավյան մինչև հոկտեմբերի 26-ը վաճառված տոմսեր ունի, նրան ոչինչ չէր մնում, քան խոստում տալը։ Տոմսերը ստուգվում է, թե Արմավյայից գնված տոմսերը, բոլորը գրանցվում են ու բոլորին գումարները յետա վերադարձել առանց որևէ պահման։ Իսկ մոտավորապես երբ է հետ վերադարձել։ 10-ից հետո, 11-ից հետո ապրիլին։ Հետաքրքիր է, այդքան պարտքեր կուտակած ընկերությունը կկարողանա արդյոք վճարել ուղևորների գումարները։ Եթե այս գործընթացին են գնացել, ուզում եմ վիճակել։ Թե ինչ թվերի մասին է խոսքը եւ առհասարակ այլևս ոչ մի հարցի պատասխան նրանք չեն տալիս։ Իսկ հապարքերի գումարի շրջանառվող չափը մեղմ ասած ապշեցնող է։ 22 միլիոն դոլար ՎՏԲ բանկին, մի քանի միլիոն ՎԲ բանկին, 44 միլիոն ռուբլի Վնուկովո օթանավակայանին, 900 հազար ռուբլի Կրասնոդարի եւ Սոչի, 5.5 միլիոն դոլար էլ Զվարթնոց օթանավակայաններին։ Կփրկի, եթե պարտասը սնանկացող կազմակերպության, ասենք, վաճառված գույքը, ակտիվները, ամեն ինչ, այսինքն, որը կենտրոնացվում է կոնկրետ հաշվի վրա, հավաքվում այդ գումարը բաշխելու ժամանակ բավարարի բոլոր պարտատերերին։ Սա շատ սպասված էր եւ այս 1 տարին պաստորեն ամեն ինչը գնում էր դեպի դրա, որ եթե կառավարությունը ինչ-որ միջոցներ չձեռնարկի եւ չփոխվի այն իրավիճակը, որը մենք ունենք, այսօրը պետք է գար
Սա իր հերթին անելանելի վիճակում են Արմավիայի հարյուրավոր աշխատակիցներ, որոնք ամիսներ շարունակ աշխատավարձ չեն ստացել։ Օդաչուներն ու մյուս աշխատակիցներն էլ շտապել էին նախագահի նստավայր և նամակ հանձնել երկրի ղեկավարի անունով, բայց աշխատավարձերից ավելի նրանց հետաքրքրում է Հայաստանի ավիացիայի ապագան։ Սննկացման հետ կապված աշխատավարձերի վերադարձումը աշխատողներին, դա գիտեք ինչ, տակտիկա է, ստրատեգիան պետք է լինի մեր ավիացիայի ապագան։ Բացի այդ, լավագույն մասնագետների երկրից հեռանալու վտանգ կա, օրինակ օդաչու հրահանգիչ Հարություն Ալեքսանյանը 43 տարվա աշխատանքային փորձ ունի, 20,000 ժամ անցկացրել է օդում, վերջին Երևան-Կիև թռիչքը մարտի 28-ին էր։ Մենք որոշել ենք մյուս օրվանից արդեն կանգնենք, չաշխատենք, մինչև բոլոր գումարները փակվեն, նոր հետո աշխատենք։ Ասացին, որ ղեկավարությունն ասել է գոնե այս քանի օրն էլ թռեք ու փակենք ընկերությունը։ Հիշում է, CRG 205 ինքնաթիռն առաջին անգամ ինքն է բերել Հայաստան, զգացել է, որ այսօրը գալու է։ 2 տարի առաջ իմ մոտ շարժիչի խափանում եղավ CRG 205 ինքնաթիռի վրա, այդ ինքնաթիռը մինչև այսօր կանգնած է։ Նա ցավով է նշում, որ օդաչուների արդեն 75%-ը օտարների համար է աշխատում, վախենում է, որ մյուսներն էլ կգնան։ Այսօր Ռուսաստանը ունի մոտ 1000 օդաչուի պահանջարկ, 1000։ Մեր նման, եթե մի 500 հատ ավիակամպանիա փակվի, իրանք ուրախ կլինեն դրա համար, որովհետև այդ օդաչուները կգնան այնտեղ։ Ուղղակի այսօր խանգարումը քաղաքացիության խնդիրը Ռուսաստանի։ Չնայած այսօր գործազուրկ է, բայց Արմավիայի պայմաններով էլ չէր ցանկանա աշխատել, բացի այդ, այլ աշխատանք էլ չի կարող գտնել։ Գնամ ինչ, տաքսի շոֆեր աշխատեմ։ Առայժմ ազգային ավիափոխադրողը սնանք չի ճանաչվել, դեռևս փաստաթղթեր են հավաքվում, սա բավականին երկար գործընթաց է։ Եթե նա չկարողացավ ապացուցել կամ արեց մի բան, որը հետո չապացուցեց, դա կարող է արդեն Իրանի հետևանքներ, լուրջ հետևանքների հանգեցնել։ Այս օրերին արդեն մեկ այլ խնդիր է գլուխ բարձրացրել. Արմավիայի չկատարվող չվերթները իրականացնող ընկերությունները վաճառում են միայն բիզնես դասի տոմսեր։ Եթե առաջ Երևան-Մոսկվա տոմսը կարելի էր ձեռք բերել 103,000 դրամով, երկու օր առաջ դա արդեն 150,000 դրամից պակաս չկար, իսկ այսօր հնչեցվեց 190,000, ուրեմն գումարի տոմսի համար։ Կրասնադարի համար, եթե առաջ դա 74,000 էր, հիմա 150,000 դրամ է, նույնը Սոչին։ Այս ամենում մեղավորներ փնտրելն ամենահեշտն է։ Ունենանք ազգային ավիափոխադրող թե ոչ, առայժմ որևէ տեղից հստակ պատասխան չկա։ Պետական աջակցությունը այս պահին կլուծեր նախ առողջացման ինչ-որ էլեմենտ կմցներ, երկրորդը դա կլիներ պետական, ուրեմն, հսկողություն հետագայում։ Իսկ ավիացիայի ապագան ոլորտի մասնագետները վտանգված չեն համարում, նշում են, թե միջնաժամկետ կտրվածքով հաշվարկված քայլերի միջոցով հնարավորություն կա ոչ միայն վերջնականապես շեզոք հասնելու համաշխարհային տնտեսական ճգնաժամի թողած դրոշմը, այլև համապատասխան մրցակցային դաշտ ստեղծելով մատուցել որակյալ և մատչելի ծառայություններ։ Հերմինե Բաղդասարյան, Հովանես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Անցած թողարկումներից մեկում ներկայացրել էինք Լենինգրադյան փողոցի մի քանի բնակարանից կատարված գողությունները։ Տուժածները պնդում էին, որ կողոպտիչները ունեցել են հստակ տեղեկատվություն և պատահական տներ չեն մտել։ Մի բնակարանից նույնիսկ տարել էին ավելի քան 3 միլիոն դրամի ոսկեղեն ու այլ իրեր։ Եվ ահա, այդ տեսանյութից 5 ամիս անց նույն մտահոգությամբ նոր ազանգ ենք ստանում, այս անգամ նոր Նորքի Նանսենի փողոցի բնակիչներից։ Ձեռագիրը գրեթե նույնն է, ու կողոպտիչները կրկին հեռացել են հարուստավարով։ Այս դեպքում նույնպես բնակիչները հակված են կարծելու, որ, այսպես ասեմ, իմացող մարդիկ են եղել, սակայն մի քանի փաստ համադրելով, դրանց մասին կտեղեկանակ տեսանյութից, չի բացառվում նաև այսպես կոչված գաստրոլորների տարբերակը։ Առհասարակ, վերջին ժամանակահատվածում բնակարանային գողությունների թիվը հատկապես մայրաքաղաքում աճել է։ Մասնագետները հակված չեն դրանց հիմքում տեսնել միայն սոցիալական դրդապատճառ։ Կհամոզվեք ինքներդ, երբ տեսնեք հանցավոր խոշոր խմբավորման ձերբակալման, կարելի ասել, բացառիկ կադրերը, ու կլսեք անդամների խոստովանական ցուցմունքները։ Սրանից զատ չպետք է նաև մոռանալ, որ եղել են շատ դեպքեր, երբ գողության համար ձերբակալվել են այլ ազգիներ։ Եվ այսպես, ինչպես են վնասազերծել հանցավոր խմբավորումը, ինչ սխեմայով են աշխատել բնակարանային գողերը, ինչ էին պատմում տուժածներն ու մայրաքաղաքի քրեական հետախուզության պետը։ Հարցերի պատասխանները Արմեն Աթալյանի «Խիղճը համր» դատավոր տեսանյութում։ Բնակարանային գողերի գործը բարդ է, պետք է ճիշտ ժամին ճիշտ տեղում լինես, որպեսզի աննկատ գողոնը դուրս հանես։
Մյուս կողմից իհարկե կարող են մարդիկ հեշտ տասնել գործը, ասենք ճաղավանդակը բաց թողնել կամ պատուհանը կիսաբաց։ Սա ուղղակի նվեր է բնակարանային գողի համար։ Մնացածը տեխնիկայի գործ է, պետք է շատ տանակ գտնել արժեքավոր իրերը։ Վերջում պետք է ընդհանրապես մի բան աննկատ ցանկել։ Գրեթե նույն սցենարով էին գործել գողերը, որոնք օրեր առաջ թալանել էին Նոր Նորքի առաջին զանգվածի Նանսենի փողոցի բնակարաններից մեկը։ Տանտերը, որը մենակ է ապրում, շվարել էր, երբ մի քանի օր բացակայելուց հետո վերադարձել էր տուն։ Раньше вот такая полочка была, смотрите, вот как у моей соседи. Но им полочка ставили гайдин, пинт. То есть очень спокойно можно было вот так подняться через подъезд, встать на эту полочку. Это моя соседка говорила, что она слышала. Что, Гарт-Хартоцкая банга? Встать на полочку и через окно в лес. Я всю неделю не была дома. Я на целей баррикаме стула. Если вы слышите, что созывая, ман, или я дура, дверь не закрыла, что ли? Գողերը գտել էին բանալու կրկնօրինակը եւ դուրը բացելով հանգիստ հեռացել։ Տեխնիկա եւ այլ մեծ իրեր չեն տարել, միայն զարդերն են վերցրել, կորուստներն է հաշվում տանտերը։ Ռիշոտկի не было, ռիշոտկա նոր է մարել տաներ։ Հա, открыли окно, вот здесь даже видно. Как открыли? Очень просто, эти две окна, оказывается, очень просто открываются. Здесь следы взяли, были следы ихние, вот эти следы. Не смогли открыть, поломали снизу. О, вот здесь были вот эти мои зарты, вот здесь. Вот это, взяли и ушли. Мят опручальный кольцо, я червонец. Мят цепочка кулону, мят джартац цель. Тинчканин мод в нас. Да я те цаху гонерев хашлись, наверное, долларов на 3000. Дураки подумали, что это серебро. Հետաքրքիր է, որ վերջին երկու շաբաթում Նանսենի փողոցում սա գողության երկրորդ դեպքն է։ Առաջինի մասին պատմում են հարևանները։ Իմ դիմացի հարևանի տունը գողություն են արել առաջի հարկը։ 15 օր առաջ։ Մի համակարգի չեն տարել։ Ամբողջ massive, это не только здесь. Երկրորդ massive գիտեմ։ Օրը ցերեկո, ժամը 12-ին։ Մտել են, на 2 часа всего отсутствовали. Это соседи делают однозначно. Մտել են պատուհանի ցելի, դու խրուշովկա կա։ Մոր խալաթով իր նոթբուքն ու տելևիզորը փաթաթել, ոսկե գնդրել, պատուանից իջել, իրանք էլ թռել գնաց։ Պարզվեց, որ օրեր առաջ հարևաններից մեկի տունն էլ են փորձել թալանել, բայց չի ստացվել, եւ դրա համար էլ տերը, ազգությամբ Պասիկ Արդալան Հուսեյնին, չի դիմել ոստիկանություն։ The lock was broken. Կողպեքը ջարդված էր, իսկ պատուհանը կիսաբաց էր։ Կոտրված ապակիները այստեղ էին թափված։ Պատուհանն ահայս դիրքում էր։ Մի քիչ էին կարողացել բացել, որովհետև պատուհանի բռնակը թույլ չէր տվել լրիվ բացել։ Բնակարանային գողությունների թիվն այս տարի 2012-ի համեմատ իսկապես աճել է, տեղեկացնում են ոստիկանությունում։ Այսինքն դեպքերը չեն ավելացել, ավելացել է դիմողների թիվը, բացատրում է Երևանի քրեական հետախուզության բաժնի պետ Ռոման Կիրակոսյանը։ Բնակչությունը ավելի շատ է սկսել վստահել ոստիկանությանը։ Ժամանակին ոստիկանություն շատ քիչ էին դիմում հանցագործությունների բնակարանային գողության հետ կապված։ Այդուհանդերձ Երևանում կան թաղամասեր, որտեղ քրեական տարերը, մասնավորապես բնակարանային գողերն առանձնանում են ակտիվությամբ։ Նոր Նորքը խիտ բնակեցված է ու բազմաբնակարան շենքերը շատ են։ Այդօրինակ Նորք Մարաշ թաղամասը, հա, հիմնականում սեփական տներ են։ Եվի տարվա մեջ 2-3 բնակարանային գողություն ունենանք կամ չունենանք։ Բնակարանային գողությունների top 10-ակում առաջին եւ երկրորդ հորիզոնականներում Արաբկիրն ու Կենտրոնն են։ Ասենք Կենտրոնը եւ Արաբկիրը հարևանը հարևանին կարող չճանաչի։ Բարձր կենսամակարդակ կա բնակչության, բացի այդ իր բնակչությունը հիմնականում աշխատող են, հա, աշխատանքի են գնում, բնակարանները ազատ են լինում։ Այս եւ մյուս թաղամասերում անցած ամիսներին շատ տներ կողոպտած 3 հանցավոր խմբավորում է ձերբակալվել։ Դրանց անդամները մայրաքաղաքում մոտ 49 բնակարան են թալանել։ Նման ակտիվ մի խմբավորում էլ վերջերս ձերբակալվեց։ Պարագլուխը Բանգլադեշցի Չաղո Մականունով Արթուր Բաղդասարյանն էր, որին հանցակիցների հետ ոստիկանները շուրջկալի մեջ վերցրին օրը ցերեկով Երևանի կենտրոնում։
Բնակարանային գողերը միջև թալանը հիմնականում ուսումնասիրում են տան անցուդացը, երբեմն նաև ուղորթող են ունենում, այսպես ասած նավոճիկ։ Մեր հերոսուհին կարծում է, որ իր բնակարանը մտնողներն են նման օգնական ունեցել։ Ինչ եք ասում, մարդիկ պատահական են մտածել։ Չի հարգելու։ Իհարկե, իմացել են, որ տանը չէ։ Но видно это не патагакан, потому что почему они зашли? Или же вот здешние мальчишки, я так думаю, это здешние мальчишки. Ոստիկանությունը բնականաբար առաջ է քաշում տարբեր վարկածներ, որոնց վարկածներից մեկը նաև դա է, թե ով կարող էր իմանալ, որ նշված բնակարանում կան ոսկե զարդեր կամ ինչ-որ ավելի շատ գումար։ Բայց գողերը ոչ միշտ են մտնում տուն, ինչ որ մեկի կողմից ուղղորդված։ Դա վկայում է այն հանգամանքը, որ երբեմն տանտերը գողին բռնում է հանցանքի վայրում։ Չիմանալով, որ տան մեջ մարդ կա, որ հարգով անցնելուց ինչ-որ դուռը բացելով տենց փորձի մուտ գործել, շատ է լինում դեպքեր, երբ մտնում են գողության ու ընդհանրապես ոչ մի բան չեն տանում, տանելու բան չի։ Նույնիսկ նման դեպքերում պետք է դիմել իրավապահներին, հանցագործներին արագ բացահայտելու համար, ասում են ոստիկանությունում։ Հիշեցնենք, որ Սուրանկյունը ամիսներ առաջ ներկայացրել է տեսանյութ, որտեղ Լենինգրադյանում բնակվող գողերի ստուժածները բողոքում էին, որ թաղայինի չի ցանկանում գրանցել իրենց բնակարանների կողոպուտը։ Ի դեպ, որոշ ժամանակաց աշխատանքից ազատվեց Մաշտոցի ոստիկանապետը։ Ինչևէ, չենք ուզում նորից ձանձրացնել «դուրդ փակիր հարևանին գողմի անվանիր» ասացվածքի կարգի արտահայտություններով։ Միայն հիշեցնենք, որ բնակարանների գողերն ակտիվանում են հատկապես տաք սեզոնին, այնպես որ մի մոռացեք ժամանակին փակել պատուհաններն ու դռները, թե չէ կփակեն ուրիշները, բայց արդեն հակառակ կողմից։ Արմեն Աթալյան, Հովհանես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Ապրիլի 7-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնը, որը ներառված է նաև ազգային տոնացույցում և նշվում է որպես մայրության և գեղեցկության օր։ Մայրությունը աստվածային շնոր է և մեծագույն պարգև, կնոջ կյանքի գլխավոր իմաստն ու բարձրագետը։ Մայրության դերը բարձրացրած ժողովուրդները հասել են լուրջ նվաճումների։ Օրինակ, միջնադարյան Գերմանիայում բողոքականները կանանց հորդորում էին մայրանալ և հավատացնում, որ նրանց մեղքերը կներվեն, երբ երեխա ունենան։ Մայրերը, այդ թվում միայնակները, Գերմանիայում ունեին հանրային արտոնյալ դիրք։ Առաջին հերթին այս մտածողությամբ շնորհիվ Գերմանիան դարձավ Եվրոպայի ամենամեծ ներուժ ունեցող ժողովուրդը։ Իսկ 16-րդ դարում Հնդկաստանում ստեղծված Սիքհ ժողովուրդը առաջին հնդկական ժողովուրդն էր, որը կանանց սոցիալապես հավասարեցրեց տղամարդկանց։ Նրանք բարձրացրին կնոջ և մայրության դերը, որի շնորհիվ կար ժամանակում ասան մշակութային լուրջ ձեռքբերումների և կառուցեցին աշխարհում միակ ոսկյա տաճարը։ Գեղեցկությունը սերտորեն կապված է մայրության հետ, որովհետև գեղեցկության առաջին չափանիշը մայրն է։ Մայրական սերը բացառապես անշահախնդիր է, իսկ մայրերի նկատմամբ սերը թերևս ամենավեհ զգացմունքն է։ Մայրերի նկատմամբ սիրալիր վերաբերմունքը պարտադիր նորմ է արժանապատիվ մարդկանց համար։ Մի խոսքով, աշխարհի ամենահայտնի և ամենակարևոր անձնավորությունը մայրն է։ Սակայն բավարար ուշադրության են արժանանում մայրերը հասարակության կողմից, ինչն է կանանց և մայրերին իրական երջանկություն պարգևում, ինչ օրենքներ և նորմեր պետք է փոխել մայրերի դերը բարձրացնելու, ծնելիությունը խթանելու և ժողովրդագրական հրատապ խնդիրները լուծելու համար։ Գևորգ Եմինտերյանը հերթական պամֆլետում անդրադարձել է մայրության և կանանց նկատմամբ հասարակության իրական վերաբերմունքին։ Այն վերնագրել ենք, անփոխարինելին միայն մայրն է։ Դժվար է ապրելի 7-ը Հայաստանում շատ սիրված տոն անվանելը։ Ժամանակի ընթացքում այն պարտվեց կոմունիստական աշխատավորական մարտի 8-ին և դարձավ լոկ մի սահմանագիծ, որտեղ ավարտվում է կանանց միամսյակը։ Այն ավանդաբար կոչում ենք մայրության և գեղեցկության տոն։ Եվ ում ենք մենք շնորհավորում այս տոնի արդիվ, մեր մայրերին կանանց քույրերին։ Սա շատ բնական է, քանի որ մար և գեղեցիկ լինում են սովորաբար իգական սեռի ներկայացուցիչները, թեև 21-րդ դարը նույնիսկ մեզ նման ավանդապաշտ հասարակություններում փորձում է որոշակի կարծրատիպեր կոտրել։ Ասենք մեր աշխարհահռչակ հայրենակցուհին Քիմ Քարդաշյանը պատրաստվում է մայրանալուն, սակայն դժվար է պատկերացնել, թե ինչպես է օրինակ Կալիֆոռնիայի հայ համայնքը նրան շնորհավորելու ապրիլի 7-ի արդիվ։ Եվ քանի որ հայուհիների համար միամսյակը քիչ է և կարելի է տոնը առնվազն մինչև օգոստոսյան զակատապահածոյացման ծանր ժամանակը շրջանը ձգել, իսկ մյուս կողմից էլ բուն ապրիլի 7-ը մի տեսակ լղոզվում անհետանում է հայկական տոնացույցում, առաջարկում են վերաիմաստավորել տոնը և նշել փոխաբերական իմաստով մայրության և գեղեցկության տոնը։ Օրինակ, այս տոնի կապակցությամբ կարելի է շնորհավորել այն տաքսիստին, ով առաջինը անկախ Հայաստանում նստեց տաքսուղեկին և օրինակ դառնալով ուրիշների համար ծանեց այսօրվա մեր հասարակության ամենաանհանգիստ շերտին՝ տաքսիստական եղբայրությանը։ Կարելի է շնորհավորել այն բոլոր պարտված ընդդիմություններին, որոնցից ծնվեցին նորերը, և հաղթած այն իշխանություններին, որից ևս ծնվեցին նորերը։
Կարելի է շնորհավորել հայկական խորհրդարանում առաջին մականնով պատգամավորին, ով իրենց հետո այնքան լուրջ ավանդույթ թողեց, որ տեսանելի ապագայում դժվար թե հաղթահարվի։ Ապրիլի 7-ը պետք է դառնա այն հարկային տեսուչի օրը, ով առաջինը մտածեց, թե արդյոք պետական բյուջեն ավելի կարևոր է, քան իր ընտանեկանը։ Այսօրը պետք է շնորհավորել անկախ Հայաստանի առաջին դասախոսին, ով հասկացավ, որ գիտելիքի ստուգումը, մարդու ազատության և իրավունքների արժեքներից ելնելով, պետք է անպայման ունենա հաստատուն փոխարժեքով ֆիքսված այլընտրանք։ Պետք է շնորհավորել առաջինային գործարարին, ով շշի մեջ թեյով սպիրտ լցնելով և գեղեցիկ պիտակ փակցնելով, այն վաճառեց որպես հայկական կոնյակ։ Իսկ որտեղ մնաց գեղեցկությունը, կհարցնեք դուք։ Շատ պարզ, գեղեցկությունը հիմնադրված ավանդույթը թասիբով և անշեղորեն պահելու մեջ է։ Հետևաբար գեղեցկություն ասելով էլ պետք է շնորհավորել մնացած տաքսիստներին, պատգամավորներին, դասախոսներին և մնացած բոլորին, քանի որ մեր մեծամասնությունը միմիայն ազգի ապագայի մասին մտածելով հավատարիմ է իրեն ժառանգված ավանդույթներին։ Այս մոտեցումը ուժեղ խթան կլինի նոր սերնդի համար, որպեսզի նա ինքն էլ փորձի նման հզոր ավանդույթներ սերմանել, ինչ որ կերպ փոխաբերական իմաստով մայրության տոնին հաղորդակից դառնալու համար։ Շնորհավոր տոնոդ, մայր ժողովուրդ, Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։ Թողարկման մյուս հատվածում դիտեք։ Մատների վրա հաշվում են, թե քանի վթար է տեղ ունեցել այդ հատվածում, ու պատկերացրեք, մատները չեն հերիքում։ Ճանապարհից դուրս է եկել և գլխի վար մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտամիջում։ Ականջդ կանչի, կարապետիչ, մարդը լվացքի մեքենա, էպիլատոր, մաքսիմում զմրուխտ ու ադամանդ էր բաժանում։ Վթարի մեղավոր չերի մեջ է եղել նաև ազգային ժողովի նախկին պատգամավոր Զորաբ Զորաբյանը։ Հատապարտելի է, որ հայրենիքի համար մարտնչացը սպանվում է ներքին թշնամու, ինչ որ ստահակ ճիվաղ Բաշի Բոզուկի կողմից։ Ոստիկանության շենքի մոտ քույրերի ու մոր հետ բացում են ախոր բերանները։ Մինչ ապրիլի 2-ը ինչ-որ չափով վստահ ու նաև հուսով ենք, որ անցել են հարաբերությունները գողական կամ քրեական այլ հարթություններում պարզելու եղանակներն ու ժամանակները։ Սակայն այն, ինչ տեղի ունեցավ ապրիլի 2-ին, չի դիմանում որևէ քննադատության։ Խոսքը Պրոշյանի գյուղապետ Հրաչ Մուրադյանի իսպանության մասին է։ Մարդ, որ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից էր, ուներ 2-րդ աստիճանի մարտական խաչ և այլ մեդալներ։ 4 անչափահաս երեխաների հայրը սպանվել է աչքունքի շրջանում հրազենային վնասվածքից։ Նշված հատվածից դուրս է բերվել տոստեսակի 5.6 մմ դրամաչափի գնդակ։ Դեպքին չեմ անդրադառնա, քանի որ մի կոմից նախաքննություն է ընթանում, մյուս կոմից Շամշյանը կներկայացնի սպանությունից ռոպեներ անց արված բացառիկ կադրեր։ Սակայն դեպքից անմիջապես հետո մամուլի հրապարակումներով սպանությունը քաղաքականացնելը այնքան էլ ճիշտ չէ։ Առավել մտահոգիչ է, երբ նման հայտարարությամբ է հանդես գալիս դաշնակցությունը, այսինքն ընդդիմադիր ուժը, որի անդամ էր Հրաչ Մուրադյանը։ Այդուհանդերձ, պետք է հուսալ, որ իրավապահ մարմինները կարճ ժամանակում կբացահայտեն մարդասպանին, գուցե նաև հնարավոր պատվիրատուներին, արդեն կա մեկ կալանավորված, այլապես մարդկանց հավատը իրավական պետության և արդարության մասով կարող է էապես սասանվել։ Զարմանալի է, սակայն մեզանում դեռևս մնացել են 90-ականների հորի բարքերի կրողներ, որոնց համար հասարակության պիտանի անդամները թշնամիներ են, իսկ մահացու մեղ գործելը սովորական գործելավոչ։ Ասենք ինչպես կբացատրեք, Նորարեշ 46 փողոցի բնակիչ Դավիթ Սիմիդյանի արարքը, որը Նուբարաշենի խճուղում Որսորդ սրճարանից 3 հրացան և աշխատակցի պայուսակ է գողանում, ու երբ Շամշյանը նրան նկարանում է, թքում է տեսախցիկին և քույրերի հետ անպարկեշտ արտահայտություններ անում ոստիկանների և ֆոտոլրագրողի հասցեին։ Ճիշտ է, կանայք են, ուզված, զայրացած, բայց ամեն ինչ չափ ունի։ Կադրերը առավել քան խոսուն են։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները, Գագիկ Շամշյանի, պատվիրված թե պատահական գնդակ տեսանյութում։ Եթե նախանցած շաբաթ մեծամասամբ Գեղարքունիքում էի, անցած շաբաթ Մայրաքաղաքի Նոր Նորքի վարչական շրջանում, ապա այս շաբաթ անվճար ուղեգիր էի ձեռք բերել Արագածոտնի մարզ։ Ընկերը զանգեց, թե Շամշյան, կարաս հասի, Հնաբերդ Գեղազոր գյուղերի հատվածում, Ուշարձանի մոտ։ Ֆոլսվագենը մի 100 մետր գլորվել ու կողաշրջված հայտնվել է դաշտում։ Մինչ կասնի դեպքի վայր, գյուղացիները ճանապարհային ոստիկանների ու արագացի հրշեջ փրկարարների հետ դաշտի միջից Սահկահովիտի բժշկական կենտրոնն տեղափոխում մեքենայից դուրս շպրտված վարորդին և ուղևորին։ Արագացի հրշեջ փրկարարական ջոկատի տղաները ստուգում են վթարված ավտոմեքենայից արդյոք գազի արտահոս կամ դիզ վարելիքի արտահոս կա թե ոչ։ Իսկ ավտոմեքենան ճանապարհից դուրս է եկել և գլխի վար մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտամիջում։ Եվ կարելի է վստահաբար նշել, որ վարորդը միանշանակ գերազանցել է արագությունը։ Գյուղացիները պատմում են, որ եթե վարորդը մեծ արագությամբ չվարեր մեքենան,
apa esoră cer înști. Oain cer vrea fi metarea jartunii. Naev matneri vrea hașfum în tecanii vătare teunețel ait hatvațum, u patcăreațirec, matnere ce în hericum. Havac fasele naev nășmeni, tesac zămer căsanit dacă în cam cenc caroganum ierte vechel. Poharene este sac vătar teri cerunenum. Iskima, iepceana panere bațen, u voroș varortner, araguțean gherează în son, hetevancov haitnăvum în daște mujara pe cornerin. Pare bahtabar vătari paini ghiuvaținere hori mșac mam cen zbavel. Ai la pes voh perguțună în husa pelică lineri. Ai mart, canaic lotoev avto ce pet cheșain. A canjit canci, carapetici. Marta levaschi mechina, epilator, maximum zâmruhtu adamander bajanum. Conum mi ban ghitere timastune. Te ce pat chiar astumec, e te iercația în jucner năvirer. Incer linelu imhală. Aha. Ierevani bănacciui, iar răsun mecamea Sirianu Sohoiane. Gimuriz verea dar în Luciana Parin. Volkswagenov canații horat apansuțean porțume șerjanțel, Marta boi posere. U porță porțanche darnu. Արդյունքում ըստ վթարի վայրում հավաքվածների անիվը տրակում է եւ մեքենան գլխվել շրջվելով հայտնում ժառաբեկորներին։ Փոստերի պարիշքին տրակել է, եկե տվել է 100-ը։ Բարդնելա, չի աղջիկ եղե։ Հա, ըռը բարդ է ասա։ Բարեբախտաբար այդ պահին անցնող քաղաքացիները օգնություն են ցուցաբերում եւ վարորդին ու նրա 3 ուղևորուհիներին տեղափոխում են Թալինի հիվանդանոց, որտեղից էլ գեղեցիկ սեռի 4 ներկայացուցիչին Թալինի շտաբօգնության բրիգադները տեղափոխում են Էրեբունի բժշկական կենտրոն։ Իդեպ վթարի վայրը ձեզել է Քաջածանոթ, քանի որ Սուրանկյան թողարկումներում ներկայացրել ենք տվյալ հատվածում տեղ ունեցած այլ վթարներ եւս։ Հələ տեսեք խալաստու մի հատ հանածա։ Չի հասցրել վերադառնալ դեպքի վայրից, երբ ազանգ ստացա, որ նույն ճանապարհահատվածում կրկին վթար է եղել։ Գյումրիի բնակիչ ցունամի Արտաշ Արաքելյանը Երևանից Գյումրի ընթանալիս Աշնա գյուղի Խաշմերուկում դուրս է գալիս հանդիպակաց գոտի, գլխի վայր շրջվում ու հայտնում ժառաբեկորներին։ Վթարի վայրում ճանապարհային ոստիկաններն ու քաղաքացիները ուղում են մեքենան եւ դուրս բերում Արաքելյանին, դժբախտաբար մահացած։ Դեպքի վայր ժամանած քննիչներն ու մասնագետները չեն բացառում, որ Արաքելյանի մահվան պատճառ կարող էր հանդիսանալ ինֆարկտը, քանի որ վթարային իրավիճակ էլ չի եղել ու ճանապարհն էլ բարեկարգ է։ Բարեբախտաբար զինի վրա տեղադրված գազաբալոնները չեն պայթել, իսկ եթե պայթեր, վթարը ողբերգական ավարտ կունենար։ Ժողովուրդը, որ ասում է, թե չալաղաշ վթարներ հիմնականում տեղի են ունենում գյուղամիջյան ճանապարհներին, չի սխալում։ Այս կադրերը դիտելուց հետո ով կարող է ասի, թե սխալ են ասում։ Ահա, հիմա տեսնում եք, Չայանցավան Ալափարս գյուղի Խաշմերուկում բախվել են հրազդանցի 32-ամյա Սամվել Գրիգորյանի Մերսեդեսն ու Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղի բնակիչ 40-ամյա Նորի Գրիգորյանի Բեռնատար Զիլը։ Հարվածն այնքան ուժգին է լինում, որ զռլամազ Զիլը գլխի վրա շրջվում է, իսկ վարորդը մի կերպ հասցնում են Չայանցավանի հիվանդանոց։ Ճանապարհային ոստիկաններով Չայանցավանի Միլպետով ու Քնչականի Պետով թուղթն ու գրիշն առած Մաշտոցի աշակերտ Կոյրունի օրինակով պարտաճանաչորեն վթարի սխեման կազմելուց հետո արդին պապի պես սպասում են մեծն ապայի ժամանմանը։ Մոտ 20 կիլոմետր կտրելուց հետո հրազդանից ժամանած ապայի ներկայացուցիչը արդարանում էր, թե իրավունք ունի դեպքի վայր հասնել 80 րոպեմ։ Երևի ապա մտնելուց առաջ դիտել են միայն 80 օր աշխարհի շուրջ մուլտ ֆիլմը, փոխարինը դիտեին տաքսի ֆիլմը ու այդ ժամանակ հաստատ ինձանից էլ ճանապարհային ոստիկան ուցունից ու շտաբօգնությունից էլ ավելի արագ կհասնեին ու ավելի շատ օրնանքներ կլսնեն, քան 7 բալանոց ուշունցներ։ Ապայի այս երիտասարդի հետ մի հարցում համամիտ եմ, որ Երևան Սևան Մայրուղում առաջացած փոսերի հետևանքով դզող փչողների ու անվադողերի փոխողների գործը կպելա։ Բարև ձեզ, ի՞նչն է պատճառը, որ ուշանում եք։ Մենք ճիշտ ասած ժամը 10-ին կանչի ստացել ենք, մեզ տված է դեպքի վայր հասնելու համար 80 րոպե ժամանակ։ Այս ժամանակի մեջ տեղավորվել եք։ Այսինքն դուք գտնում եք, որ դուք ժամանակին եկել եք։ Այո, այո։ Ինչ ուզում եք ասեք, միևնույն է, Սուրանկյունը լավ էլ նայում են, այդ թվում կանայք։ Արտաշադից միքին զանգարեց, թե վերջին թողարկմանը գեներալ Սերյան Ստարոյանի տղու X6-ի վթարն էիք ցույց տալի։ Հիմա էլ արի գեներալ Մանվելին պատկանող համարանիշներով կլղկոնձի տված Մերսեդեսը նկարի։ Հասա այն ժամանակ, երբ արդեն շտաբօգնությունը երկու վիրավորների տեղափոխում էր հիվանդանոց։ Եթե ավտոմեքենան բարձր բարի դանդաղ, ապա դժվար թե ավտոմեքենան դուրս գալ, երբ եկելու գոտի եւ գործվայր շտեղ։
Հավաքվածները պատմում են, թե այսինչ քշել է քշել գնդապետը, որ ճանապարհից թռելու հայտնվել է բաժանարար գոտում։ Գնդապետ ասելով ինը կատի ունեն Մերսեդեսի վարորդին, Նորիկ Ավակյանին։ Այս դեպքում էլ քաղաքացիները ճանապարհային ոստիկանների ու Արտաշատի հրշեջ փրկարարական ջոկատի տղաների հետ Արտաշատի քննչական բաժանմունքի քնիչ Վահագն Սարգսյանի գլխավորությամբ կարճ ժամանակում ավարտեցին իրենց գործողությունները։ 8-4 ժամից ավելի պահանջվեց, մինչև վարորդը հիշի, թե որ ապային պետք է զանգի, բայց գոնե իմ ներկայության ժամանակ կանտուզիա ստացածը չմտաբերեց, թե ի վերջո որ ապահովագրական ընկերությունը փոխադուցելու վթարը։ Լրիվ օին են։ Հետո կասեն, թե տեսախցիկը վատ բան է, ու լավ կլինի, որ հարսի օժիտի մեջ տեսախցիկ էլ դնեն։ Եթե Երևան Երասավտո ճանապարհի Մոսկվայի խաղատան դիմաց տեղի ունեցած այս վթարը հարևանությամբ գտնվող ավտովերանորոգման կետի տեսախցիկը չֆիքսեր, ապա դժվար կլիներ ասել, ոստիկանությունը ում կմեղադրեր վթարի համար, որքան էլ վարորդները պնդեն, թե իրենք մեղավոր չեն։ Ապրիլի 4-ին բախվում են Volkswagen-ն ու Ford Fiesta-ն, ինչի հետևանքով Ford-ը գլխի վրա շրջվում է։ Ժամանում են ճանապարհային ոստիկաններն ու ճանապարհային ոստիկանության հետաքնիչը ու պարզում, որ բարեբախտաբար զոհեր ու վիրավորներ չկան, սակայն վարորդները պնդում են, որ մեղավորը սպիտակ գույնի Cadillac մակնիշի ավտոմեքենան է, որի վարորդը վթարային իրավիճակ ստեղծելով հարվածել է մեքենաներին և գող կատվի նման ճողոպրել։ Լավ էր, որ ժամանակին հասան թե ճանապարհային ոստիկանները, թե ապայի ներկայացուցիչը, որոնք ավտովերանորոգման կետի աշխատակցից խնդրեցին և ստացան տեսանյութը, որով էլ պարզ դարձավ, որ վարորդները չեն ստում, և այժմ փախած Cadillac-ի վարորդին պետք է հայտնաբերեն իրավապահները։ Խորհրդային տարիներին հավքն իր թևով, օսն իր պորտով չէր կարող հայտնվել ռազմավարական նշանակության այնպիսի օբյեկտներում, ինչպիսին են նաև ջրամբարները։ Այս տարածքների զսկողությունը իրականացնում էր KGB-ի ու միլիցիայի համատեղ ուժերով։ Անցան այդ բարի ժամանակները, ու այժմ կարելի է միանշանակ պնդել, որ հանրապետությունում գործող որոշ ջրամբարների պահպանությունը թերի է կատարում։ Ու մտքով անցնի, ում այդ ուզի կարող է ասենք խորովածի շամփուներով հայտնվի նշված վայրերում։ Օրերս Կոտայքի մարզի Կարենիս գյուղի Գյումեշ հեքը սնուցող ջրամբարի մոտ Երուխումի եկած այցելուները ջրամբարում նկատում են տղամարդուդի։ Կար ժամանակում Չայանցավանի ոստիկաններով, քնիչներով, Կոտայքի մարզի հրշեջ փրկարարներով ու Սևանի ջրասուզակներով ջրամբարից դուրս են բերում տղամարդու մարմինը։ Ու մինչ քնիչները պարզում են մահացածի ինքնությունը, ջրասուզակները նույն վայրում րոպեներ անց հայտնաբերեցին մեծահասակ կնոջ դի։ Այն, որ ոստիկանները իրավացի են, երբ նշում են, որ մահացածները կարող են ամուսիններ լինեն, հաստատվեց ժամեր անց։ Դատաբժիշկն էլ հայտնել էր, որ մարմինների վրա բռնության հետքեր չկան։ Արդեն գիշերը Կոտայքի ողջ մարզը խոսում էր, որ ջրամբարից դուրս բերված ամուսինները նույն մարզի դատախազության դատախազ Պերջ Պողոսյանի քերն ու քերու կինն էին։ Հիշում եք հայտնի հեքիաթը, երբ թագավորն ասում էր, ով այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, թագավորությանս կեսը կտամ, այդ թագավորն էր, բայց ներկայումս անցել են թագավորների, նազիր վեզիրների ժամանակները, հիմա պետք է ներկայացնես փաստեր, իսկ փաստեր ներկայացնելու համար պետք է լինես դեպքի վայրում, այլ ոչ թե հրապարակես գազելի, կոշկակարի բուտկի, պատերի տակ լսածը։ Ապրիլի 4-ին Հրաչյա Քոչար փողոցում 1 ժամից ավելի Երևանի թիվ 5 հրշեջ փրկարարական ջոկատը քաղաքացիների օգնությամբ վթարի ենթարկված ու կողաշրջված Չերի ու Օպելի միջից դուրս են բերում վարորդներին ու ուղևորներին, որոնց տեղափոխում են հիվանդանոց։ Վթարի վայր ժամանած Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանին, քնչական աշխատանքները ղեկավարող ավագ քնիչ Դավիթ Մարտիրոսյանին վախվորած ականատեսները պատմում են, թե Օպելը իր համար բարձրանում էր, մեկ էլ տեսնենք Չերին մեծ արագությամբ դուրս է գալիս հանդիպակաց գոտի ու բախվում Օպելին։ Պարզվում է, որ վթարի մեղավոր Չերի մեջ է եղել նաև ազգային ժողովի նախկին պատգամավոր Զոհրաբ Զորաբյանը, ում մասով էլեկտրոնային լրատվամիջոցներում սուտ տեղեկություններ տարածվեցին, թե իբր ինչ-որ մեքենա խփել է նրա ավտոմեքենային և դիմել փախուստի։ Միջդեռ ինչ փախուստ, ինչ հետապնդում, 3 տարեկան երեխան էլ գիտի, որ ամբողջ քաղաքը տեսախցիկներով վերահսկում է, այդ ինչ թագավորական սուտ էիք ուզում հնարեք, կամ եթե իրոք հետապնդվել էիք, արդեն մարդաշատ վայրում եք, մեքենան աչք հաշեք, կանգնեք, ով էր ձեր էշին չոշ ասելու, ինչև է, վարորդներին ու վիրավորներին ցանկանում ենք շուտապույտ ապաքինում ու հուսով ենք, որ ոստիկանությունը կբացահայտի իրականությունը։
Երբ պետական պաշտոնյաների կամ քաղաքական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ ինչ որ լուր եմ հրապարակում, ինձ հանիրավի մեղադրում են, թե ինչու կատարվածին քաղաքական գնահատական չեմ տալիս։ Ժողովուրդ ջան, քաղաքականությամբ չեմ զբաղվում, այլ հիմնվում եմ դեպքի հետ կապված փաստերի վրա։ Մեծ աղմուկ ու ունչեղություն ստացավ Պրոշյանի գյուղապետ Արցախյան ազատամարտի մասնակից մի քանի պարգևների արժանացած եւ անչափահաս 4 երեխաների հայր Հրաշ Մուրադյանի սպանությունը։ Դատապարտելի է, որ հայրենիքի համար մարտնչացը սպանվում է ներքին թշնամու, ինչ որ ըստահակ ճիվաղ Բաշի Բոզուկի կողմից։ Նաև դատապարտելի է, որ Արցախյան հերոսին հողին չհանձնած ծավալվեցին քաղաքական շարքումներ, ու քանի որ հարուցված քրական գործի քննությունը հանձնարարվել է ոստիկանության քնչական գլխավոր վարչության, հատկապես կարևոր գործերով վարչությանը, ու դեպքի վայրը ժամանել ոստիկանության քրական հետախուզության գլխավոր վարչության պետ Աշոտ Կարապետյանը, կարելի է հուսալ, որ հանցագործության բացահայտումը ոստիկանության համար պատվի հարց է։ Արդեն պաշտոնապես հայտարարվել է, որ ըստանության կասկածանքով ձերբակալվել են նույն գյուղի բնակիչներ 31-ամյա Արայիկ եւ 33-ամյա Արտակ Պետրոսյանները։ Իդեպ շաբաթ օրը Երևանի կենտրոն Նորքմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Գայանե Ղարախանյանը բավարարեց քնչական մարմնի միջնորդությունը եւ Արայիկ Պետրոսյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվեց երկամսյա կալանավորումը, ով տեղափոխվեց Նուբարաշեն քրակատորողական հիմնարկ։ Այն որ ասում են գող սիրտը դող, ասված է Նորարեշ 46 փողոցի բնակիչ Դավիթ Սիմիդյանի մասին։ Տեսնում եք այս թափթփուկին, գիշերով որոշում է որսի դուրս գալ ու Թիրախը Նուբարաշենի խճճում գործող որսոտ ռեստորանային համալիրն է լինում։ Գաղտնի թափանցում է ռեստորանի տարած, այնտեղից հափշտակում որսորդական 3 հրացան ու աշխատակցի պայուսակը ու իր որսից զգո ճողոպրում։ Բայց հաշվի չէր առել, որ փորձառու աղվեսը երկու ոտքով է ընկնում թալակը, ու գողությունից ժամեր անց ընկնում է Էրեբունու ոստիկանների թալակը, ու անգամ փախուսի դիմելը չօգնեց։ Սրան իր զրոյոթով բերում են Էրեբունու ոստիկանություն, պահանջում են ինքնակամ ընթերակաների ներկայությամբ բացել բեռնախցիկը, բայց ոչ միայն հրաժարվում է, այլև ոստիկանության շենքի մոտ քույրերի ու մոր հետ բացում են ախոր բերանները, որպեսզի ամբողջական կազմեք սրանց լտտյության մասին կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանությունների։ Չկրփես։ Չինո, փողականների գլուխը դուրել է նորի մած։ Ելույթ ունեցի։ Նորից։ Հետո կասես։ Դե գնա։ Հետո կասես սարկածա։ Իդեպ քուրերից մեկը փաստաբան է, ու վայեն մարդուն, ում պետք է պաշտպանի այս տեսակ փաստաբանը։ Տեղեկացանք, որ Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Վլադիմիր Գրիգորյանը քնչական մարմնի միջնորդությունը բավարարել է եւ Դավիթ Սիմիդյանին որպես խափանման միջոց ընտրել է երկամսյա կալանավորումը։ Իսկ քուրերի եւ մոր լկտության մասով դեռևս նյութեր են նախապատրաստում։ Գագիկ Շամշան, Սուրանքյուն։ Այսքանը սիրենք իրար, քանի որ բարոյական յուրաքանչյուր կանոնի չափանիշը սերն է, ու ամենակարևորը մարդ լինենք։ Դա ամենադժվար մասնագիտությունն է։ Կհանդիպենք ապրիլի 14-ին, ժամը 22-ին։ Լույս և հոգու ջերմություն բոլորիս։